Բարև բոլորին ժողովուրդ, այսօր մենք խաղալու ենք Samp Mobile Evolve RP առաջի սերվերում, այսօր ուզում ձեզ ծանոթացնել մի հատ դզող զբորկայի հետ։ Այս զբորկայի հեղինակը փորձել է նենցանի, որ San Andreas-ը դառնա Need for Speed, ու կարելի ասել այդ իր մոտ ստացվել է ժողովուրդ։ Հեսա կիմանաք, ինչը ասել փոխ է։ Վիդեոն ամպեն միջև էր շնայք, որտև համ մեջը միատ պրամակոդ ալնելու ձեր համար։ Համը վիդեոյի ամենավերջում ծույց եմ տալու, թե ոնցա կարելի ուստանովկա անել է զբորկեն ձեր կամպյուտերի մեջ։ Ոնց տենում եք, մապան վապշը փոխացա, նայեք, Need for Speed-ի ստիլով, բացի տրասից ոչի բան չկա էլի։ Դակ, ավտոները ժողորդյուն ինգարած են, եկեք ասենք թե էսա, լամբա։ Ոնց տենում եք ժողորդ, սպիդոմետր կա, ու ինքը շատ լավ աշխատում պրամ։ Դակ, սենց սիգնալ ժողորդ, նայք, ես հին սպիդոմետրը, եթե ուզում եք կորի, եթե կամ ձեր մոտ, նայք, բապշեք, դու գիտեք, որ խաղի մեջ կան նաստրոյքեք, մտմեք /MM, կսատի, քանի ստեմ, ասեմ, ոնց են օգտագործում իմ պրամակոդը, եթե ուզում եք ստանաք $400,000, մտեք MM նաստրոյքի, հետո եկեք ստեղ ուպրավենյա պրամակոդը, ու տեք գրեք, հեշտեք, մեկ, միկ, ու դուք կստանք $400,000 պատպիշիկի։ Ինչ ուրա կանգարանք, ա, ժողովուրդ, ֆիզիկան փոխացա, բայց դուք կարակ եվ որ ուստանովկա անեք ես զբորկեն, կարակ ետի փոխեք, կարակ փոխեք ու դնեք նորմալ ֆիզիկա, իմ աստը դրիվտ ֆիզիկա դրած, որպես սենց դրիվտ անես, բոպշեն ենց անարմարա կշել, ես ճամպեքը ես եմ սենց դրեն, դե մի երեք տարբերակը տրասի, բոպշե կշել չի լինում։ Դակ, նայք ինչ ուրա կանգարանք, /MM, մտնում ենք նաստրոյքի, ստետենում եք ինչ է գրած, քանի ստեմ ասեմ, ով իմ սիմյայից է ժողովուրդ, եթե ուզում եք իմ տան մեջ հայտնվեք, մտեք այս տե, մեստը վազրաշտենյա, ունդրեք սիմյա, ու հայտնվել եք սիմյամ, ինչ է ուզում ասե, հեսա, տիպ սպիդոմետրը, ձեր մոտ երևի ստանդարտ սենց է, բայց եթե դուք առանց զբորկա եք խաղում, կարակ այսենց փոխեք, այսենց մի քիչ սավրի մենյուոտ լինի, բայց եթե դուք ես զբորկեն եք քաշը, ու ձեզի պրամ խանգարում է, գրում եք /htd hide, սխմեցիք, այսի այսենց արեցիք, ու հոպա, կորավ, տեսակ չէ ժողովուրդ, ու հիմա կարակ այսենց ձեր համար գազավատանեք։ Ինչ կա ստելի, ստեկ կա առաջի դեմք ժողովուրդի, դի վապշե մոշնի բանը, հլնային, հլնային սիրունը սարկած, շատ լավ են սարկես առաջի դեմքը, եկեք միատ հլը հելնենք ավտոյից, ահը կարակ սենց կայլեք, դզում ապրամ, ինքիշ բագեր կան մի քանի մեջ, դզեց, ստը գան պակե կա, զենքեր սաղ փոխած են, ձեները, դզեց, վապշե ոնց ուրիշ խաղը լինի, ձեները ժողովուրդ, ճիշտ է, սաղ փոխած է, ռադիո կա ստեղ ժողովուրդ, լիքը, ասենք թե Need for Speed Hit-ի սաղ սաունդտրեքները ստեղ կա, Most Wanted-ն կա, ու սենց միլիարդատ բան կա ժողովուրդ, ավտոյի ձենը սաղ փոխած է, նայ, սպիդոմետրն է շատ դզում, դրիֆտը, այս դրիֆտի ֆիզիկան դու կարա կնդը դզեք, այսի թույլ կոմպերին էլ այդում ժողովուրդակ, մի մտածեք, որ եթե ձեր կոմպը թույլ է, չեք կարա խաղակ, կարաք խաղակ, ընդե պրոստը պետք է մի քիչ նաստրոգեք ու բզբզակ ու վսյո, կարաք սխմեք Shift-Enter, ըստ էլի մի քանի բան փոխեք, նայք ժողովուրդ, չեմ հիշում, որ ավտոներն են, բայց կան մի 30-ատ, հենց ընտրում եք, J-տարը սխմում եք, կ-ի կողքը, J-տարը սխմում եք ու նեոններ են միանում, շատ ավ զանոս անում, նայք մի հատ ավարա ես տալի, ինչ սցեներ անում, thank you.
դիմա եկեք հասկանանք ոնց են քաշում սբորկեն։ Մտնում ենք վիդեոյի տակ, մտնում ենք սխմանքի իշո, ու այստեղ սբորկա գրած։ Ну, если ուրիշ սբորկ եկեն, այս վիդեոյի տակ դեզի вообще ուրիշ սբորկ եմ տալու, հեռախոսներ համար չի լինելու, մենա կոմպերի համար։ Սխմում եք կտե, ահա, ժողովուրդը, ստե մի քանի հատ ссылка անելու։ Եթե ուզում եք ավտո ուստանովշիկ, որ ընդեն տրեք ինչ նաստրոյկա լինի բանման, սխմում եք այստե։ Եթե ուզում եք պրոստը սենց սբորկա քաշես, կամ էս էս ընտրում, կամ էս, մենք ընտրենք էսի։ Պետք է Yandex-ում լինեք, որ կարնակ էսի քաշեք, սխմենք սախնենց Yandex disk։ Ահա, սենց ուստանովշիկը, դա լենք տալի, սենց մի բան է գրում, կարևոր անգլերեն տարերը լինեն։ Ահա, ստա ընտրում եք ժողովուրդ, կա մի քանի տեսակ, կա սենց ձևի տրաս, կա սենց, ես ընտրել եմ ես։ Ըստ կրաս խոտը միասն է սանջատես, ծառեր կան։ Ըստ վոբշեմ դու կնայեք, սախ սախ կանեք, ու հետո դա լեսանում լինում է։ Հետո պրոստը մտնում ես սամպը, սխմում ես այստե, սխմում ես սրա վրա ու ման ես գալի այդ քո սբորկեն։ Հեսա գտա NFC։ Սխմում ես վրեն, օքեյ, վսա, սեյվ ես անում, ու մտնում ես կողմս։ Դե ինչ ժողովուրդ, սենց վիդեո ստացվով, եթե ձեր դուր եկավ սբորկեն, կարաք քաշեք, հղում նկրագրության բաժնումա։ Նույնպես եթե նոր եք, կարաք օգտագործեք իմ պրոմոկոդը, որը ձեզ կտա 400,000 դոլար ես խաղի մեջ։ Այդքան բան։ Ձեր տերազմիկը կանդիպենք մյուս վիդեոներում։ Բաժողություն։